Մեր Հուսեինի կյանքը հայտնվեց Ֆիլ Գրաբսկիի տեսախցիկի կիզակետում, երբ 2001 թվականի սեպտեմբերի 11-ի հարձակումներից հետո ԱՄՆ-ն և դաշնակից ուժերը ներխուժեցին Աֆղանստան։ ԱՄՆ-ի վրա հաբեկչական հարձակումներից ամիսներ առաջ թալիբները ոչնչացրել էին Աֆղանստանում Բուդայի բամյանական արձանախումբը, աշխարհի կարևորագույն հնավայրերից մեկը։ Գրաբսկին մեկնեց Քաբուլ, փաստագրելու այդ դեպքերի ազդեցությունը հակամարտության մեջ գտնվող երկրի վրա։ Ավերակներով շրջելիս նա հանդիպել էր երիտասարդներին և նրա ընտանիքին, որոնք ապրում էին քարանձավներում ծայրաստիճան աղքատության մեջ։ Տեսնելով այդ էներգիան, կայտառությունը, հետաքրքրասիրությունը, հասկացա, որ ֆիլմում կարմիր թելով պետք է անցնի այս տղայի հետագա կյանքը, քանի որ դա կստիպի հանդիսատեսին խորհել Աֆղանստանի ապագայի մասին։ Գրաբսկիի խոսքերով, միրի մանկական կենսուրախությունը և լավատեսությունը հետս հետես սկսեցին մարել աղքատության և ընտանեկան պարտականությունների բեռի տակ։ Մատավ նարտեմ ես ազի չիս ջոր ռամշե կտո դո չինակնի խոլբանակն դիգա չինակնի Տարիներ շարունակ տեսախցիկի առջև գտնվելուց հետո այսօր արդեն երկու երեխաների հայր Միրը այժմ ինքն է աշխատում որպես օպերատոր Քաբուլում 2017 թվականի մայիսի 31-ին Քաբուլում ռումբի պայթյունի զոհ դարձավ ավելի քան 250 մարդ Հարյուրավորները վիրավորվեցին, երջանիկ պատահականությամբ միրը չէր տուժել։ Մենք պետք է ամեն անգամ ստուգեինք մեր մեքենաների անվաց ածկոցների տակ, քանի որ թալիբների հրահանգով վարձկան իսլամիստները ռումբեր էին տեղադրում և պայթեցնում լրագրողներին, դատավորներին և ընտրությունների պատասխանատուներին։ Դա սարսափելի էր։ Գրաբսկին ասում է, որ վերջերս չի եղել Աֆղանստանում, քանի որ արևմուտքի քաղաքացիների համար այլևս անվտանգ չէ այնտեղ նկարահանելը։ Նրա աֆղանստանցի գործընկեր Շոաբ Շարիֆին է շարունակել համատեղ աշխատանքը, բայց նույնիսկ նրա համար այնտեղ ապահով չէ։ Պատերազմ լինելու է, քանի որ թալիբներին հնարավոր չէ կանգնեցնել։ Օտարերկրյա զորքերը կանխում էին հակամարտությունները և ապահովում անվտանգությունը։ Կանանց պատժում են համեստ չլինելու համար, հիջաբ կրող կանայք խնդիրներ չեն ունենա, թալիբները նրանց համարում են իսկական մահմեդականներ, նրանք շատ դաժան են և բռնակալ։ I've met lots of courageous and brave women, but the Afghan women are something else. Ես համարձակ և խիզախ շատ կանանց եմ հանդիպել, սակայն աֆղանստանցի կանայք միանգամայն այլ են։ Նույնիսկ այս իրավիճակում նրանք դուրս են գալիս բողոքի ցույցերի, անհավատալի է, նրանք արժանի են մեր սրտանց աջակցությանը։ Իմ մանկությունը, իմ երկիրը 20 տարի Աֆղանստանում ֆիլմը 20-ամյա սիրո պատմություն է, որը ներկայացնում է Աֆղանստանը և նրա ժողովրդին ձևավորող ուժերը, նշում է Գրաբսկին։ Ֆիլմը շատ տեսարժան է, դրամատիկ, հետաքրքրաշարժ և ամենակարևորը, իրական պատկերացում է տալիս այն մարդկանց մասին, որոնք օդանավակայանում սպասում էին մեկնելու իրենց հերթին կամ ժամանում էին ձեր քաղաք։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։